վիրտուալ աշխարհի զարգերակն ու հազարամեկի ռիթմը։ Թվային իրականությունը ձեր հեռուստաէկրանին, ինտերակտիվն է եթերում։ Բարի օր։ Ինտերակտիվ աշխատ կսովորեցնի ինչպես տարբերել կեղծ բջջային օրիգինալից, կպատմի խելացի բնակարանի մասին։ Նաև կներկայացնի սոյ ճամբարում ամենահետաքրքիրը, լուրերում ամենաթարմն ու YouTube-ներից ամենայութուբը։ Ինչպես տարբերել կեղծ iPhone-ներն ու որն է դրանց ամենամեծ թերությունը։ Զբաղվածների ու առարկոտների համար խելացի բնակարաններ, որ կարելի է կառավարել SMS-ներով, միայն հրավերատոմսերով, Facebook-ի նմանությամբ ռուսական ՎКонтакте սոցիալական կայքը դարձել է փակ ազատ գրանցվելու համար։ Ամենա YouTube խորամանկ ամերիկահայն ամերիկյան շոուի զոհ։ Հայաստանը միջև վերջերս բջջային հեռախոսների պաշտոնական ներկայացուցիչները ընդամենը մի քանիսն էին, այս պատճառով բազմաթիվ ձեռնարկատերեր ներկրում էին բջջայիններ, որոնց անունը մի բան էր ասում, իսկ ֆունկցիոնալությունն ու աշխատանքը փաստում էին ուղիղ հակառակը։ Նրանք շուտ շարքից դուրս էին գալիս, քանի որ օրիգինալ չէին։ Ճիշտ է, այսօր օրիգինալ ապրանքանիշները շատացել են, բայց պրակտիկան ամենևին չի փոխվել, այսպես կոչված պատենտների պակաս այսօր էլ չկա։ Դրանք հիմնականում կարելի է տարբերակել գնով, սրանք հիմնականում ավելի էժան են, բայց նաև ավելի անորակ։ Օրիգինալը պատենտից տարբերելու գաղտնիքները իմացել է Մանու Իրիցյանը։ Ամեն երրորդ հերոսը կեղտը վերջերս հայտարարեց Nokia ընկերությունը։ Հայաստանում հեռախոսների օգտագործման ամենամեծ մասնաբաժինն ունեն Nokia և Samsung հեռախոսները։ Հենց դրանց ամենահանրահայտ մոդելներն էլ հիմնականում կեղծվում են։ Այսպիսի հեռախոսները շատ լուրջ պրոբլեմներ են ունենում հետագայում օպերատորների հետ, լուրջ պրոբլեմներ են ունենում սպասարկման հետ, լուրջ խնդիրներ կարող են ունենալ հենց գիրառելիս, որտեղ դրանք շուտ փչանում են։ Բջջային հեռախոսների շուկայում ամենից շատ գնում ու վաճառում են սմարթֆոն։ Հենց այս տեսակն էլ կեղծարարների թիրախում է։ Կեղծ սմարթ հեռախոսները, սակայն ամենևին էլ խելացի, սմարթ չեն։ Կան հատուկ application-ներ, որոնք ասում են, թե մոտակայքում ինչ-որ ռեստորաններ կան, ինչ-որ խանութներ կան, հա։ Եթե դու գնաք այնտեղից, ու համապատասխանաբար կլինի այնտեղի ինֆորմացիան, որը քիչ կիրառել է Հայաստանի համար։ Մեկ էլ կարևորը դա լեզվի, հա, ասենք շատ հաճախ մյուս երկրներից ոչ այս ռեգիոնի համար կիրառելի հեռախոսները չունեն այս այն լեզվական ընտրությունները, որոնք ունեն Հայաստանի ռեգիոնի համար։ Այստեղ գրած է 32 գիգաբայտ, որ ինքը հիշողություն ունի, մեջը 60 մեգաբայտ է եղած իր հենց հիշողությունը, էկրանն էլ այս կոմից ինքը ավելի պուճուր է, ինքը պետք է լիներ միկրո այս մի քիչ տակից, մոտ այս չափի պետք է լիներ։ Կեղծ հեռախոսների թերությունները շատ են, բայց առավելություն նույնպես կա, ընդամենը 7000 դրամ եւ արտաքին փոքրիկ նմանություն iPhone-ին։ Չնայած թաչ համակարգ ունեցող հեռախոսները շատ զգայուն են մատների հպումներին, կեղծ հեռախոսները գրեթե անզգայուն։ Սենսորը վատն է, ուրիշ բաներ չի թույլատրվում, իր իսկական խայերը ինքը չի բացում։ Առել եմ ճիշտ ասած 7000 դրամով, բավականին էժան է գալի, որովհետև ձեռից է։ Այդ տարածաշրջանների համար նախատեսված կամ կեղծ բջջայինները նաև զրկված են բջջային հեռախոսն արտադրողի ու օպերատորի առաջարկած նորույթներից ու առաջարկներից։ Միացյալ Նահանգներից, օրինակ iPhone հեռախոս։ Ինչպես գիտեք, iPhone-ները կախված երկրից, կախված օպերատորից, սովորաբար նրանք, այսպես ասած, lock փակված են, հա, lock եղած են, ու մեր հաճախորդները պարզապես գնելով այնտեղից փորձում են unlock անել, jailbreak անել, չեն կարողանում ժամանակին օգտվել այն բոլոր ծրագրային նորույթներից, որը առաջարկում է Apple ընկերությունը։ Մեկ, մյուս, օգտվելով ինչ-որտեղ շահելով կարճաժամկետում ներմուծված հեռախոսների վրա, կորցնում են այն փաթեթները, այն ծառայությունները հավելյալ, որոնք կոնկրետ օպերատորներն են տրամադրում։ Խոսքը գնում է որոշակի ձրի մեգաբայթերի մասին։ Կեղծ հեռախոսն իրականից տարբերելու համար ուշադրություն դարձրեք հեռախոսի անվան ճիշտ գրությանը, հեռախոսի մենյուին, լեզուների քանակին։ Եթե լեզուները շատ են, բայց հիմնականում չեն համապատասխանում մեր տարածաշրջանին, ապա այն կեղծ է։ Հեռախոս գնեք միայն արտադրող ընկերության ներկայացուցիչից կամ միջնորդ կազմակերպությունից, պահանջեք երաշխիքային սպասարկում, ճշտեք, թե ով է պատասխանատու երաշխիքային սպասարկման համար, պահանջեք հեռախոսի անձնագիրը և բոլոր աքսեսուարները։ Կեղծ կամ մեր տարածաշրջանի համար չնախատեսված հեռախոսների համար քիչ վճարելու, ուրեմն նաև քիչ է օգտագործելու։
Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման հայտարարել է, որ կառավարությունը 18 միլիարդ դոլար է հատկացրել Նահանգներում ինտերնետը բարելավելու համար։ Այնտեղ հասկացել են, որ սա ուղղակի կապ ունի արդյունավետ բիզնես իրականացնելու ու եկամուտներ ունենալու հետ։ Կոնտակտի սոցիալական ցանցում այսուհետև հնարավոր է գրանցվել միայն մի քանի օգտագործողի հրավեր ստանալու դեպքում։ Սա արվել է սպամներից և կերտ պրոֆիլներից խուսափելու համար։ Adnaclastic-ին դեռ չի պատրաստվում այսչափ խստացնել գրանցման պայմանները։ Իրանի մեծ քաղաքները զրկվել են ինտերնետից, ալբանիական հեռուստաալիքներից ու բջջային կապից։ Պաճառը ընդդիմության ցույցերն են ի պաշտպանություն եգիպտոսցիների։ Զգուշությունը դրսևորվել է հակակառավարական ցույցերից խուսափելու համար։ ԱՄՆ բնակչության 98%-ն առաջիկա 5 տարում կօգտագործի գերարագ ինտերնետ։ Սա նախագահ Օբամայի նոր նախագիծն է, որի համար ամերիկյան կառավարությունը կհատկացնի 18 միլիարդ դոլար։ Apple-ն աշխատում է նոր, ավելի փոքր iPhone-ի վրա։ Այն 3 անգամ փոքր կլինի iPhone 4-ից եւ ավելի էժան։ Փոքրիկ սմարթֆոնը կարժենա 200-ից 300 դոլար, բայց հնարավոր է, որ ընկերությունն ընդհանրապես հրաժարվի այն թողարկել։ Google-ն ուժեղացնում է պաշտպանությունը, եթե օգտագործողը ցանկանա, կարող է իր լոգինից ու գաղտնաբառից բացի հավաքել նաև առանձին կոդ իր անձնական էջ մտնելու համար։ Օգտագործողն այդ 6-անիշ կոդը կստանա զանգահարելով համապատասխան համարի։ Մենք շարունակում ենք ներկայացնել բացառիկ դեմքեր ու դեպքեր, հարցազրույցներ ու ռեպորտաժներ։ Այս շաբաթ մեր ինտերպերսոնան հայկական բլոգոսֆերայի ամենահայտնիներից մեկն է ու ինտերադրբեջանցիների համար ամենամեծ գլխացավանքը՝ Տիգրան Քոչարյանը, նույն ինքը Փիղը։ Փիղը կրթությամբ ֆիզիկոս ու գործարար է, գործունեությամբ բլոգեր, ինտերնետում մարտիկ։ Նրա բլոգը ադրբեջանցիների խնդրանքով, բողոքներով ու պահանջներով փակեցին, բայց նա չդադարեց գործել, գնեց իր սեփական դոմեյնը, հրաժարվեց լայվ ժորնալից ու չդադարեց կրակահերթի տակ պահել ադրբեջանցիների օնլայն սահմանները, բայց նրա գործը ոչ թե կեղծիկ տարածելն է, այլ հարևանի ինտերնետային կեղծարարությունները չեզոքացնելը։ Զանգավորում եմ, ներկայանում ոչ թե Քոչարյան Տիգրան, այլ ասում եմ, թե ասում Տիգրան, ասում են իսկ ով ա Տիգրան, ինչ Տիգրան ազգանունման, ասում միանգամից Փիղնա, արդեն ասում են հա, խնդիր չկա։ Առանց խնդիրների ու առանց երկար մտածելու Տիգրանը իր բլոգը բացեց ու միանգամից ինքնին ընկեց այս անունով։ Նրա խոսքով բլոգային մականունը եկել է կյանքից, եթե այն ժամանակին խանգարում էր ու ինչ որտեղ տհաճ էր, ապա այսօր այն բրենդ է, բլոգային բրենդ։ Նաև իմիջային շատ լավ բան ունի Փիղը, որովհետև դա հատուկ կենդանիներից է, կարելի ասել, որ բացասական իմիջ չի առաջացնում որևէ մեկի մոտ, և քան որ բնավորությամբ է նման։ Հանդարտ ու բարեհամբույր Տիգրանը բլոգում ամեն դեպքում Փիղ է, ջունգլիների կամ սավանների ամենազորտ իրականներից մեկը, ադրբեջանցիների կեղծարարություններին ու վիրտուալ հարձակումներին պատասխանում է հուշք ու հարվածներով։ Բլոգային գրառումները նրա համար արդարության համար պայքարի ձև են։ 3-4 տարվա ընթացքում առաջա բլոգը որ կար, բազմաթիվ բողոքներ էին գալիս ադրբեջանցիների կողմից, երբ ոնց որ երևի մարդկար երևի գործ էր գալիս, մտնում էր բլոգս, որ հետո բողոքների 3 տարիների անազնիվ բողոքները վերջապես տեղ են հասնում։ Փղի լայվ ժորնալյան բլոգը փակվում է առանց փաստարկի ու հիմնավորման։ Իրանք ուտի ֆուտբոլ են խաղում, պատասխանությունը գցում են մեկը մյուսի վրա, իսկ որ արդեն վերջնականապես հասանք այն տեղին, որտեղից դա արվում էր, ընդդեմ ընդհանրապես պատասխաններ չեր գալիս։ Փիղը ժամանակին հասկացավ տեղեկատվական պատերազմների կարևորությունը, իր ընկերների հետ մասնակցեց դրանց, մինչև պետությունը կսկսեր զբաղվել այս հարցով։ Տեղեկատվական պատերազմի վետերաններն էլ այսօր միայն կեղծարարությունն են չեզոքացնում, Փիղն էլ գործում է պարզապես նոր հասցեով։ Հարևան երկուս էլ հերթապահի նման մտնում են, ընդհանրենք առավոտը ժամը 10-ին, ցերեկը ժամը 13-ին, տենց 14-ին և որվա վեր մտնում, նայում են ինչ է գրվում, ոնց է գրվում, կարելի ասել, որ իրանց մոնիտորինգի տակ դեռևս գտնվում են։ Տիգրան Քոչարյանի բլոգը այսօր շարունակում է մնալ ճանաչված, գրում է օրը 2-ից 3 անգամ ու տեղադրում է միայն սեփական արտադրանքը, նրա հաջողության բանաձևը հասարակ բաղադրիչն է լինի։ Եթե ուզում ես պոպուլար մնաս, պետք է մնացած բոլոր տեխնոլոգիաներին հետ ես ասում եմ, Facebook-ը առաջացավ, հիմա Facebook-ն է շատ պոպուլար դառնում, դու կարող ես քո ներկայացնել Facebook-ում ու ապահովես, Twitter-ն է լինելու, Twitter-ում ապահովես, այսինքն բլոգերները կարելի ասել, ես օրինակ լինելով ոչ մասնագետ, նույն այդ համակարգչային
Շատ խորը բաներ չգիտեմ, բայց ժամանակակից տեխնոլոգիաներից կարողանում եմ օգտվել եւ առաջիններից օգտվել։ Որտեղ շատ բան ունեմ, այնտեղ նոր բան եմ տեսնում, զանգում եմ ավելի մասնակցած մարդուն, ասում եմ, իսկ սա ոնց է, իսկ դա ոնց է, ինքը ասում այս։ Բլոգեր Փղի ոչ վերջին, բայց թար նախաձեռնություններից մեկն է Փղի տոնի վիրտուալ, բայց պաշտոնական հաստատումներ։ Նոյեմբերի 30-ը նրա նախաձեռնությամբ դարձել է բոլոր փղերի միջցանցային օրը, եւ վիրտուալ օրացություն նշվում է կարմիր տողով. Simply